Բարիօր, ես Աստղիկ Սարգսյանն եմ։ Կովիդով պայմանավորված սահմանափակումները խստանում են հունվարի 22-ից չպատվաստված կամ 72 ժամ վաղեմության ՊՇՌ-հետազոտման տեղեկանք չունեցողները չեն կարողանա այցելել հանրային վայրեր։ Որոշման մանրամասները կմեկնաբանի առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի գլխավոր տնօրենի տեղակալ Նունե Բակունցը։ Տիկին Բակունց, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ, ես էլ եմ շնորհակալ։ Ինչու որոշեցիք գնալ նոր սահմանափակումների խստացման, մենք նոր կովիդի նոր ալիքի առաջ ենք կանգնած։ Կարծում եմ դրա պատասխանը բավական ակնհայտ է ամբողջ աշխարհում, նոր կովիդի նոր տեսակն է, գլուխ բարձրացրել եւ շատ արագ տարածվում, օմիկրոն տեսակի մասին է գնում խոսքը եւ որպես օթակաթիլ այն վարակ, այդ օմիկրոն շտամը չէր կարող չհասնել նաեւ մեզ եւ նա դա արեց եւ եկավ Հայաստան։ Այնպես որ նոր աճին ընդառաջ կամ նոր ալիքին, նոր իրավիճակին ընդառաջ, ուզած թե չուզած, որոշակի միջոցառումներ էր անհրաժեշտ ուրեմն ձեռնարկել։ Այս միջոցառումները փորձարկվել են շատ երկրներում, ինչպես գիտեք, սա նորություն չի եւ մեր երկրի համար նման միջոցառում արդեն իսկ մասամբ կիրառվել է աշխատող, ուրեմն բնակչության աշխատող մասի դեպքում եւ հաշվի առնելով օմիկրոն տեսակի յուրահատկությունները, այսինքն այն, որ նա տարածվում է շատ ավելի, տասնյակ անգամներ ավելի արագ, քան դելտա տեսակը, բայց ասում են նաև պակաս մահացու է, այսինքն պակաս վտանգավոր, չափազանցված չէ, օմիկրոնը դեռ նոր է այն երկրներում, որտեղ ինքը տարածվել է, իսկապես դեռ ևս գրանցվում է դելտայի համեմատ ավելի թեթև ընթացք, բայց մենք պետք է հիշենք, որ այդ բոլորը շատ կախված է բնակչության պատվաստումային կարգավիճակից, այսինքն երբ որ մենք հիմա խոսում ենք Անգլիայի, Դանիայի, հա, ենթադրենք երկր նման երկրների մասին, մենք պետք է հիշենք, որ այնտեղի բնակչությունը պատվաստված է 70-80% ամբողջական պատվաստում եւ արդեն այնտեղ անում են խթանիչ բուստեր պատվաստումները, իսկ այն երկրներում, այլ երկրներում, որտեղ պատվաստումային կարգավիճակը այդքան բարձր չի, օմիկրոնի հետ կապված հիվանդացությունը եւ ծանր դեպքերի կարող է փոխվել, դեռ բավարար տվյալներ աշխարհը չունի, որովհետեւ օմիկրոնը նոր է սկսել տարածվել եւ չնայած շատ արագ է տարածվում, բայց դեռ նոր է տարածվում եւ այդպես միանշանակ դժվար է ասել, թե ինքը այս պահի տվյալներով այդ կա, բայց հնարավոր է, որ մի որոշ ժամանակ հետո վիճակագրության եւ նոր երկրներում տարածվելու արդյունքում իրավիճակը փոխվի եւ այլ տվյալներ ստացվեն։ Այնպես որ դրա վրա շատ հույս դնելու չի։ Այս որոշումը, Տիկին Բակունց, մշակութային հաստատություններին կարող է լուրջ ֆինանսական վնաս հասցնել, քանի որ շատերը պատվաստված չեն եւ կարող են պարզապես չգնալ ներկայացման կամ համերգի։ Այս որոշումը կայացնելուց առաջ քննարկել եք այն, փաստարկներ լսել եք շահագրգիռ բոլոր կողմերից։ Տեսեք, կարող է, ամեն ինչ էլ կարող է լինել, սակայն ես ուզում եմ այստեղ ասել, որ մի փոքր այդ մտավախությունը կարծում եմ չափազանցված է, ինչու։ Նախ սկսենք նրանից, որ ես արդեն նշեցի, որ նման միջոցառում աշնանից կիրառվում է մեր երկրում եւ վերաբերվում է աշխատող բնակչությանը։ Այսինքն, այն մարդիկ, ովքեր աշխատում են որևէ կազմակերպությունում, արդեն իսկ կամ պատվաստված են, կամ ունեն ՊՇՌ տեստ, որը որ աշխատանքի ներկայանալու համար իրենք պարտավոր են հանձնել։ Սա նշանակում է, որ մշակութային, ուրեմն, օջախ հաճախողների մի մասը արդեն իսկ խնդիր չունի, որովհետև իր աշխատանքային պայմաններից ելնելով արդեն բավարարում է այդ պայմանների մասին։ Սա մոտավորապես բնակչության համարում է 40%-ը։ Մյուսների հետ կապված, տեսեք, ցանկացած անձ, երբ որ գնում է նման հաստատություն, ինչ է անում առաջինը, տոմս է ձեռք բերում, ճիշտ է, այսինքն ինքը պլանավորում է եւ պատրաստվում է դրան եւ տոմս է վերցնում, որով պիտի ինքը ներս մտնի, մուտք գործի այնտեղ, ինքը գնում է մի փոքր ծրվելու, ստանալու դրական լիցքեր, վայելելու մշակու բարձր մշակույթը, կրթվելու եւ այլն։ Մենք պարտավոր ենք այնպես անել, որ այդ մարդիկ, ովքեր գնում են այդ բարի նպատակներով շատ լավ մշակույթային տեղեր, լինեն այնտեղ անվտանգ։
Եվ չվարակվեն ընդդեմից չվերադառնան այդ բոլոր ուրեմն դրական կողմերի հետ միասին, նստեն ընդդեմ շփվեն ստիպված, որովհետև պիտի նստեն ընդդեմ որտեղ տեղ ունեն նստելու, շփվեն այլ մարդկանց հետ, ովքեր կարող են լինեն վարակիչ, վարակվեն ու վերադառնան. Եվ սա առաջին նկատառումն է, եւ երկրորդ նկատառումը ես վստահեցնում եմ, որ այն իրավիճակը, որը որ հիվանդացության հետ այս պահին տեղի է ունենում այլ երկրներում, բերում է նրան, որ հաճախելիությունը ոչ միայն մշակութային, այլ ցավոք սրտի նույնիսկ այլ օբյեկտներ խիստ պակասում է, որովհետեւ օմիկրոնը շատ արագ է տարածվում, նորից կարող ենք կրկնել, ինքը երկու օրվա մեջ կրկնապատկում է իր դեպքերը. Եվ այդ ուրեմն տրամաբանության մեջ եւ աշխատողները, եւ ոչ աշխատողները, այսինքն եւ այցելուները, եւ աշխատողները, եթե նրանք պաշտպանված չեն, պատվաստված չեն եւ կարվարակիչ են, իրենք պարզապես հիվանդանում են, իսկ հիվանդությունը ծանր թեթեթև միևնույն է տևում է երկու շաբաթ. Եվ այդ պարագայում նույն մշակութային օբյեկտ արդեն հիվանդության պատճառով մարդիկ չեն գնում, այսինքն դեռ համեմատելի, պետք է համեմատել, եւ ես ձեզ վստահեցնում եմ այլ երկրների փորձից, որ համեմատությունը կորոնավիրուսի կողմն է, այսինքն հիվանդանալու դեպքում շատ ավելի մարդ է հիվանդանում եւ ավելի ապակասում հաճախելիությունը բոլոր այն վայրեր, որոնք անհրաժեշտ այդ տիպի վայրեր, որոնք որ աշխատանքի հետ կապված եւ աշխատանքային վայրեր նույնպես. Հիմա տեսեք ինչ քննադատություն են ներկայացնում։ Չպատվաստվածները պարտավոր են թեստի բացասական արդյունք ցույց տալ, որպեսզի ապացուցեն, որ իրենք ուրիշներին չեն վարակել, ու պատվաստվածները ոչ, բայց չէ որ պատվաստվածները նույնպես կարող են վարակել ուրիշներին։ Այդ դեպքում ստացվում է, որ պատվաստվածներից նույնպես պետք է թեստի բացասական արդյունք պահանջել։ Տեսեք, այնքան էլ այդպես չի, որովհետև վերջին տվյալներով նախ պատվաստված անձին հիվանդանում են անգամներ ավելի պակաս, քան չպատվաստվածներ։ Այսինքն այն հավանականությունը, որ 10 պատվաստվածների մեջ մեկը կլինի վարակիչ, տասնյակ անգամ ավելի քիչ է, քան հավանականությունը, որ 10 չպատվաստվածի մեջ կլինեն վարակիչներ։ Արդեն իսկ դրանով ռիսկը զգալիորեն ավելի ցածր է վարակ պատվաստված անձանց դեպքում, քան մյուսների։ Իսկ վարակելիությունը պատվաստված անձը վարակելիությունը եւս առկա են գիտական տվյալներ, որոնք ասում են, որ քանի որ մարդու օրգանիզմը պատվաստված մարդը արդեն իսկ պայքարում է, հենց առաջի պահից պայքարում է այդ վարակի դեմ, ապա իր վարակելիությունը ավելի նվազել, նա ավելի կարճ ժամանակ է լինում վարակիչ, համեմատելով, ասենք, չպատվաստված անձի հետ։ Դա եւս ռիսկը զգալիորեն նվազեցնում է։ Եվ այստեղ ես պետք է նշեմ, որ մենք չպետք է մոռանանք, որ խոսքը գնում է նաեւ համալի միջոցառումների մասին, այսինքն ոչ ոք չի դիմակ գրելու եւ ուրեմն հեռավորության եւ ախտահանման պահանջը եւս տեղում է։ Այս բոլորը միասին համալիր կերպով նվազեցնում է մեր ռիսկը, եւ բացի դրանից ամենակարևոր բանը, ինչով է պատվաստումը տարբերվում մյուս միջոցներից, պատվաստումը բացի նրանից, որ վարակելու հետ կապված է, պատվաստումը մեզ օգնում է թեթև տանել հիվանդությունը, նույնիսկ հիվանդանալու դեպքում, այսինքն նա պաշտպանում է մեզ ծանր, ծայրահեղ, ծանր եւ մահացու դեպքերից, ինչը մեծ նշանակություն ունի բոլորի համար։ Քանի որ ՊՇՌ թեստի բացասական արդյունքից կամ ընդհանրապես ՊՇՌ թեստից խոսեցինք, ուզում եմ խոսել ՊՇՌ թեստի արժեքի մասին, որը նույնպես մի բան էր, որը շատ քննարկվեց։ Տեսեք, օրինակ Պորտուգալիայում յուրաքանչյուր քաղաքացի ունի ամիսը 6 անգամ անվճար թեստավորվելու հնարավորություն, ընդ որում թեստը արժի ընդամենը 1 եվրո։ Մեր պարագայում հայտնի է, որ թեստավորումը շատ թանկ հաճույք է, բավական թանկ հաճույք է, հատկապես եթե համեմատենք մեր նվազագույն աշխատավարձի հետ։ Այն ինչու՞ չեք ձեռնարկում քայլեր, որպեսզի թեստավորումը ավելի մատչելի դառնա։ Տեսեք, նախ եկեք սկսենք ձեր բերած տվյալներից։ Ես ծանոթ չեմ Պորտուգալիայի տվյալներին ու կդժվարանամ վստահ լինեմ, որ այս պահին այդ տվյալները իսկապես այդպիսին են։ Այնուամենայնիվ տվյալների համաձայն մամուլում կան հին ու նոր տվյալներ, չեմ կարող ասել։ Այնուամենայնիվ ես կարող եմ ասել ընդհանուր մոտեցումը, հա, նախ բազմիցս ասվել է, որ այդ հետազոտության գների սահմանման, չգիտեմ, կարգավորման հետ
առողջապահության նախարարությունը գործառույթներ չունի, հնարավորություններ չունի, այնպես որ ինքը դրա պատասխանատվություն այդ չի կարող ազդել գների վրա։ Այնուամենայնիվ, եթե գանք ընդհանուր երկրների, բայց կարելի է կազմակերպել հանդիպումներ, կարելի է ես անձանց հետ կամ հիմնարկությունների հետ, որոնք պատասխանատու են այդ թեստերի գների համար։ Եթե կարելի է ես միտքս ավարտեմ, հա, ցանկացած նման հատկապես ՊՇՌ-ի մասին, երբ որ մենք խոսում ենք, դա մասնավոր լաբորատորիաներ են, որոնք աշխատում են, դրանք շահույթ հետապնդող կազմակերպություններ են։ Եվ իրենց շահույթն էլ երևի ինչ-որ բաներից է կախված։ Հնարավոր է տեստերի գների տարբերություն, եթե կան երկրում տեստի արտադրություններ, որևէ երկրում։ Բայց ես չեմ ուզում դրա վրա առանձնանալ, որովհետև գները չի այստեղ խնդիրը։ Խնդիրը հետևյալն է. Վստահեցնում եմ ձեզ, որ նույնիսկ ձեր պորտո, ձեր վերած, օրինակ վերած երկրում, ինչպես մի շարք այլ երկրներում, արդեն սկսած անցած տարվա աշնանից կառավարությունները փոխել են իրենց մոտեցումը եւ այլևս այդ քանակով անվճար թեստավորում չեն առաջարկում բնակչությանը, եթե ընդհանրապես առաջարկում են, շատ երկրներ ընդհանրապես դրանից հրաժարվել են։ Ինչու? Որովհետեւ փորձը ցույց է տալիս, որ թեստավորման արդյունավետությունը ճիշտ է, ինքը ապացուցում է, թեստը ինչ ապացուցում, որ ինչ որ քարտի ժամանակ 3 օր դուք վարակիչ չեք։ ՊՇՌ-ի տեստի դեպքում 3 օր, արագ հակածնային տեստերի դեպքում 24 ժամ։ Բայց պատվաստումը ոչ միայն դա է ապացուցում է ինչ որ բան, պատվաստումը պահպանում է ձեզ, մեզ, բնակչությանը ծանր դեպքերից, մահացու դեպքերից, ծայրահեղ դեպքերից եւ հեշտ են անցկացնում։ Եվ այստեղ պետությունները նայում են առավել արդյունավետ հանրային առողջության պահպանությանը միտված միջոցառումը, իսկ պատվաստումից ավելի արդյունավետ միջոցառում դեռևս չկա։ Նույնիսկ մասսայական տեստավորումը ինքը այդ չափի մեջ, ինքը քանի որ հիվանդության վարակվելու դեպքում հիվանդության ընթացքի, ծանրության, ժամկետների վրա բնականաբար որևէ ազդեցություն չունի, այսինքն ՊՇՌ տեստը դուք ունեցել եք բացասական թե դրական 3 օր առաջ, 4-րդ օրը հիվանդանալուց հետո ձեր ծանրության, դուք ինչքան ծանր կհիվանդանաք, ռեանիմացիա կընկնի, չի ընկնի այդ մարդը, ծայրահեղ ծանր կլինի, թթվածնա եւ այլը եւ այլը եւ այլը, կունենա հետագայում լոնգ կովիդ ասվածա, այդ բոլոր իր բարդություններով, որևէ կերպ տեստի նախորդ բացասական տեստը դրա վրա չի ազդում, այնինչ պատվաստումը ապացուցված օգնում է, նա ապահովում է, որ մարդիկ, եթե հիվանդանում են թեթև, տանում են թեթև, չեն ունենում բարդություններ, չեն ընկնում ծայրահեղ ծանր իրավիճակի մեջ, հետագայում չեն ունենում լոնգ կովիդ կամ բարդություններ, որից ամիսներով մարդիկ տարապում են, եւ այստեղ համեմատությունը բնականաբար պատվաստումների կողմն է, եւ որպես առավել արդյունավետ պաշտպանիչ միջոց պետությունների քաղաքականությունը պատվաստումների խթանումն է։ Ես ձեզ կարող եմ ասել, որ վերջին տվյալներով օմիկրոնի ֆոնի վրա եվրոպական շատ երկրներ, իսկ այս պահին օմիկրոնը արդեն Եվրոպայում շատ տարածված է, շատ երկրներում եւ մեծ թափով է տարածվում, նույնիսկ իրենց սահմանափակումները, որոնք մենք հիմա մտցնում ենք հունվարի 22-ին, այլևս չէ տեստից նույնիսկ այդ դեպքում են հրաժարվում եւ կոնկրետ իրենց բաները տարանջատում անում են վակցինացվածի ու ոչ վակցինացվածի միջեւ։ Այնպես որ դա երկրի ամբողջ աշխարհում պատվաստումից առավել արդյունավետ մարդու առողջությունը պաշտպանող միջոց այս պահին կորոնավիրուսի դեռևս չկա։ Այդ իսկ պատճառով պետությունը ամբողջապես, դուք գիտեք, անվճար ապահովում է Հայաստանի բնակչությանը համապատասխան պատվաստումներով, դրանք հասանելի են, դրանք առավելագույնս մատչելի է ստանալը, բացի նրանից, որ կարելի է ստանալ ցանկացած պոլիկլինիկայում, գործում են շարժական կետեր, շարժական կետերը գործում են նաև գյուղական վայրերում, համապատասխան ժամանակացույցով գալիս են բնակչության տուն, եւ այդ բոլորը արվում է անվճար, այդ բոլորը արվում է հնարավորինս ուրեմն հարմար բնակչության համար եւ միտված է նրան, որպեսի բնակչության առողջությունը եւ հետագա կյանքը մենք կարողանանք պաշտպանել այս կովիդից։ Տիկին Բակունց, սահմանադրական դատարանը որոշեց, որ առողջապահության նախարարության այն պնդումը, որ քաղաքացին ինքը պետք է վճարի իր ՊՇՌ թեստի դիմաց, հակասահմանադրական է։ Այի վերջո պարզվեց, ով պիտի վճարի ՊՇՌ թեստի համար։ Տեսեք, սահմանադրական դատարանի որոշումը մեկնաբանել է ինքը բարձր դատարանի իր ամբողջական, հա, բանի մեջ, որոշման մեջ։ Ինչպես նաև բազմիցս բացատրել են նաև մեր նախարարության մասնագետները,
Սահմանադրական դատարանը ասում է, որ նախարարը հրամանով չի կարող որոշել, թե ով է վճարելու ընդամենը, եւ դա նշանակում է, որ օրինակ ինչ որ մեկի ՊՇՌ-ի հետազոտության համար կամ անհրաժեշտ հետազոտության համար կարող է վճարել ոչ միայն հենց այդ անձը, այլ կարող է վճարել, չգիտեմ, գործատուն, պետությունը, բարեգործական կազմակերպություն, բարեկամ եւ այլն, տարբեր մարդիկ, այսինքն այդ լիազորությունը որոշելու թե կոնկրետով պետք է վճարի չի կարող սահմանվել նշված իրավական ակտով։ Բայց դա նշանակում է, որ հարցը մնում է օդում, որովհետև չկա կարգավորում համաձայն, որի պարզ կլինի, թե ի վերջով պիտի վճարի։ Պետությունը առայժմ չի ստանձնել վճարելը, ՊՇՌ-ի դիմաց գործատուն չի ստանձնել, հետևաբար ներողություն, եկեք մի քիչ աշխատողներից նայենք այս բոլոր հարցերին, հա։ Նախ բոլորը գիտեն, որ սիմպտոմներ ունենալու դեպքում, եթե կան ախտանշաններ, մենք ունենք դեպքի սահմանում COVID-19-ի համար, եթե մարդը ունի այդ դեպքի սահմանմանը համապատասխան ախտանշաններ, ապա իրա տեստավորումը անվճար է։ Այնպես որ այնպես չի, որ պետությունը ընդհանրապես տեստավորում չի անում, բնականաբար հիվանդների հայտնաբերման համար սիմպտոմ ունեցող եւ դեպքի ուրեմն սահմանման համապատասխանող անձանց պետությունը տեստավորում է, երբ որ իրենք դիմում են բժշկի, իրեն նմուշառում են եւ տեստավորում են։ Այս դրեցինք մի կողմ։ Հիմա անդրադառնանք հաջորդ դեպքին։ Այստեղ արդեն պետությունը տրամադրում է այլ ընտրանք՝ անվճար պատվաստում։ Հիմա թե ինչ մյուս բաները, գործատունը կամ մյուսնամյուսնա, այստեղ մենք պետք է անպայման հիշենք, որ մեր առողջությունը մեր պատասխանատվությունն է, նաև յուրաքանչյուր անձի պատասխանատվությունն է, եւ անձը ունի ընտրելու իրավունք, եւ անձը կարող է ընտրել այնպես, ինչպես ընտրում են ցանկացած ուրիշ բան, եւ անձի ընտրությունն է, ինքը պիտի նայի ինչ հնարավորություններ ունի եւ ընտրի։ Իսկ պետությունը իր ամբողջ ռեսուրսները եւ բավական ռեսուրսները ներդնում առավել արդյունավետ պաշտպանության միջոցի ուղղությամբ եւ այս պահին այդ է իրավիճակը, պետական ինչքանով հնարավոր, այդ արդեն ամենայն դեպս սահմանադրական դատարանը որևէ բան այդ ուղությամբ չի ասել, նա պարզապես ասել է, որ այն փաստաթուղթը, որի մասին մենք խոսում ենք, որը որ խնդրու առարկա էր, չէր կարող սահմանել ընդհանրապես որևէ մի բան վճարման ուղությամբ։ Տիկին Բակունց, մի այսպիսի հետաքրքիր նկատառում, ուրեմն հասարակության մի հատված ասում է, ինչու եք խստացնում սահմանապակումները, մյուս հատվածը ասում են թակարակը, դրանք բավականաչափ խիստ չեն։ Օրինակ, վերջերս շարունակ խոսում է այն մասին, որ ինչու տրանսպորտում չեք ստուգում QR կոդի առկայությունը, չէ՞ որ տրանսպորտում սոցիալական տարածություն պահպանելը ըստ էության հնարավոր չէ, և հետևաբար միմյանց վարակելու հավանականությունը էլ ավելի մեծ է։ Ճիշտ ասած, մի քանի անգամ առիթ ունեցել ենք այդ թեմայով խոսել, եւ ես այստեղ ուղղակի մի քայլ հետ դառնամ ձեր հարցից, որպեսզի ավելի պարզ լինի մոտեցումը, հա։ Տեսեք, երբ որ դուք անում եք ինչ-որ միջամտություն, ինչ-որ գործողություն, ցանկացած ուղղությամբ, այս դեպքում եւ հանրային առողջության միջամտությունը, դուք նայում եք, որ դուք պիտի անեք մի քայլ, որը դուք պիտի ստանաք առավել արդյունավետություն։ Ընդ որում, այդ քայլը պիտի լինի իրատեսական եւ կիրառելի։ Հիմա անդրադառնանք հանրային տրանսպորտի պատմությանը։ Նախ եւ առաջ եկեք հասկանանք, ով է երթևեկում հանրային տրանսպորտով, չէ՞։ Նույն բնակչությունը։ Հիմա այդ բնակչության շրջանում արդեն իսկ աշխատող բնակչության համար գործում է պահանջը, եւ բնակչության հաշվի առնենք, որ օրինակ, հա, մոտավոր բաներով մեր բնակչության 40% աշխատում է ինչ-որ միտեղ, նշանակում է այդ մասը երթևեկողների արդեն իսկ իր աշխատանքի բերումով կամ պատվաստված է, կամ ՊՇՌ-ը հետազոտված։ Այսինքն, այնպես չի, որ հանրային տրանսպորտը ընդհանրապես որևէ միջոցառում չկա։ Ինքը անուղակիորեն փակվում է այլ միջոցառումներով։ Նույն էֆեկտը ստանալու ենք այս միջոցառումներից, որովհետև եթե մարդը պիտի նստի տրանսպորտ ու գնա ենթադրենք մշակութային միջոցառման, չգիտեմ, հանրային սննդի օկետ կամ նման միտեղ, ինքը բնականաբար պիտի կամ լինի պատվաստված, կամ պիտի ունենա ՊՇՌ-ը, կամ պիտի ունենա արագ տեստ։ Հակացնային արագ տեստ։ Եվ սա եւս միաժամանակ լուծում է երկու խնդիր։ Տեսեք, մի միջոցառում մենք լուծում ենք երկու խնդիր, որը լինում է ավելի հեշտ կիրառելի բնակչության համար, հեշտ վերահսկելի եւ արդյունավետ։
Եվ վերջին հարցս, Եվրոպայում սկսել են դանդաղ վերանայել COVID-ի հանդեպ վերաբերմունքը, հատկապես այն երկրներում, որտեղ համեմատաբար հոսպիտալացումը ավելի ցուցանիշը ավելի ցածր է, եւ խոսում են այն մասին, որ ժամանակն է սկսել COVID-ին նայել ոչ թե իբրև պանդեմիա, այլ իբրև էնդեմիա, այսինքն սովորել ապրել դրա հետ, ինչպես ենթադրենք սովորեցինք ապրել գրիպի հետ։ Մենք դեռ շատ ենք հեռու այս մտածումից։ Մարդիկ չեն համբերում, թե երբ կարող են վերջապես անցնել նորմալ կյանքի։ Ես հասկանում եմ մարդկանց եւ բոլորին, մենք բոլորս էլ այդ վիճակում ենք, որովհետեւ արդեն 3-րդ տարին ավարտվելիս է, նույն նավակի մեջ ենք եւ իսկապես սա հեշտ չի։ Այնուամենայնիվ ես պետք է նշեմ ձեր ասածը, նախ մի շարք երկրներ չեն դեռ ինձ որ ծանոթ է միայն մեկ երկրի նման կարծիք, որը ասում է, որ ընդվորում դա այն երկիրն է, որը որ շատ բավական Իսպանիայի մասին է։ Դուք Իսպանիան եք ասում, ես նման մտածում նաև լսել եմ, հանդիպել եմ, այսինքն լսել եմ, հանդիպել եմ Բրիտանիայի պատասխանա էքսպերտներից, փորձագետներից մեկին, եւ երկու երկիրն էլ հիմա օմիկրոնի ամենանենց լայն տարածման փուլում են։ Այո։ Մենք պետք է հասկանանք, ինչի մասն է գնում խոսքը։ Երկիրները ռեսուրս չունեն, օմիկրոնը շատ արագ է տարածվում։ Երկիրները ռեսուրս չունեն բուժելու այդ հիվանդներին, մարդիկ հիվանդանում են։ Ռեսուրսը պակասում է աշխատողների, մարդիկ հիվանդ են, մարդ չկա, որ անի այն աշխատանքը, որ պիտի արվի, օրինակ հաց թխի, ենթադրենք, կամ մի ուրիշ բան անի։ Եվ ելնելով դրանից, մարդիկ փորձում են հիմք ընդունելով իրենց երկրում առկա տվյալները, իսկ էլի կրկնեմ, դրանք բարձր պատվաստվածության տոկոս ունեցող երկրներ են, եւ իրենց այս պահի դրությամբ համեմատաբար ցածր է ռեանիմացիան եւ մահերը, որը կարող է եւ փոխվի։ Իրանք մտածում են կամ կանխատեսում են դրա հետագա քայլերը, բայց այդ նույն ուրեմն կարծիքին ոչ թե հակադարձ էլ այլ կարծիքն է ասել նաև առողջապահության համաշխարհային կազմակերպությունը, ասելով, որ դեռ վաղ է նման եզրահանգումների գալը, քանի որ դեռ չգիտենք օմիկրոնը իրան ինչպես կվարի նախ ոչ լավ պատվաստված երկրներում, որտեղ պատվաստվածության տոկոսը 70 չի, հեռու է դրանից, ցավոք սրտի մեր երկիրն էլ դեռևս 70-ի չի հասել, ինչպես նաև դա մեզ ցույց կտա միայն օմիկրոնից հետո, թե ինչ կլինի, որովհետև ինչպես տեսնում եք, այս վիրուսը անընդհատ փոփոխվում է, մենք ունեինք իսկական վիրուս, նրանից հետո եկավ ալֆան, որը 8 անգամ ավելի էր տարածվում, ալֆայից հետո եկավ դելտան, որը էլի 8 անգամ ավելի է տարածվում, հիմա դելտայից հետո եկել է օմիկրոնը, որը տարածվում է տասնյակ անգամներ ավելի շատ։ Հիմա պիտի տեսնենք, թե օմիկրոնից հետո ինչպիսի էվոլյուցիա, հա, ինչպիսի զարգացում կապրի այդ վիրուսը։ Յուրաքանչյուր մուտացիա պակաս մահաբեր է եւ պակաս վտանգավոր քան նախորդը։ Այնքան էլ այդպես չի, եթե մենք վերադառնանք նորից իմ թվարկվածներին, առաջինից հետո երբ որ եկավ ալֆան, ալֆան ավելի ծանր էր ընթացքը տալիս, քան նախնական են ուխանսկի ասում են, հա, ուխանից եկած հիմնականը։ Երաշխիքներ չկան։ Ալֆայից հետո եկավ դելտան, որը շատ ծանր էր եւ մահացության եւ ռեանիմացիայի։ Հիմա եկել է օմիկրոնը, որը շատ մասսայական է, շատ արագ է տարածվում, միանգամից շատ մարդ է հիվանդացնում, դեռևս այս պահի դրությամբ թեթև է։ Հիմա թե հաջորդը որը կլինի, ցույց կտա միայն ժամանակը, փաստը։ Դրա համար էլ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը ասում է, որ դեռևս վաղ է, դա պարզ կլինի օմիկրոնից հետո, երբ որ օմիկրոնը ալիքը կանցնի կամ չգիտեմ կվերափոխվի եւ կերևա թե հաջորդ շտամը ինչպիսին է եւ վիրուսը որ կողմն է գնում։ Եթե ինքը շարունակի այսպես գնալ, հնարավոր է ընթացքը բերի դրան, բայց եւ հնարավոր է հակառակ սցենար, դրանք հավասարազոր են այս պահի դրությամբ։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Իմ հյուրը առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի գլխավոր տնօրենի տեղակալ Նունե Բակունցն էր։ Կհանդիպենք։